Թե փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարցահամար 2, սկսենք հարցահամար 28-ից. Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և տեղական ինքնակառավարման մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերին հավանություն տալու և անհետաձգելիի համարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Խնդրեմ, պարոն Սանոսյան։ Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, 2011 թվականի նոյեմբերի 10-ին ՀՀ կառավարության կողմից հավանության արժանացավ համայնքների խոշորացման և միջամայնքային միավորների ձևավորման հայեցակարգը։ Դրանով իսկ կառավարությունը հաստատեց, որ վարչատարածքային բարեփոխումներն անհրաժեշտ են համայնքների զարգացման շարունակականության ապահովման, համայնքի կողմից առավել որակյալ և մատչելի ծառայությունների մատուցման, խոշորացված համայնքների միավորված ռեսուրսների առավել արդյունավետ օգտագործման տեսանկյունից։ Այնուհետև համայնքների խոշորացման գործընթացի անհրաժեշտությունը կարևորվեց նաև այլ փաստաթղթերում, մասնավորապես ՀՀ կառավարության տարեկան ծրագրերում, կայուն զարգացման ծրագրում, ՀՀ 2014-2025 թվականների հեռանկարային զարգացման ռազմավարական ծրագրերում և այլ ծրագրերում։ Այսպիսով 2016 թվականի փետրվարի 14-ից ի վեր իրականացվել է համայնքների միավորման թվով 54 ծրագիր, ինչի արդյունքում 486 համայնքների միավորման արդյունքում ձևավորվել է 54 համայնք։ Ուզում եմ նշել, որ այս 54-ից 52-ը իրականացվել են 16-17 թվականներին, երկու համայնք Իջևան և Լերմոնտովը, որոշումները կա միավորվելու, կապված COVID-ի և պատերազմի հետ, հետաձգվել է, բայց որոշումները կա այս փնջի հետ կիրականացվի։ ՀՀ վարչատարածքային բարեփոխումների շարունակականությունը ապահովելու նպատակով կառավարության ծրագրում 2021 թվականի օգոստոսի 18-ին հաստատված, ինչպես նաև ՀՀ կառավարության 2019 թվականի մայիսի 19-ը որոշմամբ հաստատված գերակա խնդիրների և միջոցառումների ցանկում ընդգրկվել է վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին ՀՀ օրենքի նախագիծը ՀՀ կառավարություն ներկայացնելու միջոցառումը։ Այսպիսով նախագծով նախատեսվում է ձևավորել հետևյալ համանքային փնջերը։ Այս փուլում նախատեսվում է 441 համայնք ընդգրկել 37 համայնքային փնջերում։ Դրանք են Արագածոտնի մարզում աշտարակ, թվով 30 համայնք կներառվի աշտարակ փնջի մեջ, Արագածոտնի մարզում Ապարան, թվով 2, Թալին, թվով 29, Մեծածոր, թվով 2, Արևուտ, թվով 6, Արատի մարզի Արտաշատ, թվով 38 համայնք, Արատի մարզի Արարատ, թվով 12, Մասիս, թվով 27, Վեդի, 17, Արմավիրի մարզի Արմավիր, թվով 11, Վաղարշապատ, թվով 2, Մեծամոր, թվով 31, Բաղրամյան, թվով 14, Արաքս, թվով 13, Խոյտ, թվով 17 և Փարաքար, թվով 8, Գեղարքունիքի մարզի Գավառ, թվով 12, Մարտունի, թվով 17, Սևան, 11, Վարդենիս, թվով 15, Լորու մարզ, Վանաձոր, թվով 4, Թումանյան, թվով 3, Սպիտակ, թվով 21, Փամբակ, թվով 15, Հրազդան, Կոտայքի մարզ, Հրազդան, թվով 5, Աբովյան, թվով 11, Նայլի, թվով 12, Ծաղկաձոր, թվով 2, Գառնի, թվով 6, Շիրակի մարզ, Արթիկ, թվով 24, Ախուրյան, թվով 12, Ամասիա, 2, Աշոցկ, 2, Վայոց ձորի մարս, Եղեգնաձոր, թվով 3, Վայք, այստեղ թվով 2, Ջերմուկ, թվով 2, Տավուշի մարս, Նոյեմբերյան, թվով 3։ Այսպիսով 441 համայնք միավորվում է 37 համայնքային փնջով, ուզում եմ նշել, որ 36-ը նոր միավորումներ են, Ջերմուկի պարագայում, Ջերմուկ խոշորացված համայնքից երկու բնակավայր միացնում ենք Վայք խոշորացվող համայնքին։
Եվ ուզում եմ նշել, որ Արագածոտի մարզում միավորվող Արևոտ և Մեծաձոր համայնքները համապատասխանաբար 5 և 2 բնակավայրերով, դրանք ազգային փոքրամասնություններ բնակեցված համայնքներ են, ազգային փոքրամասնությունների պաշտպանության մասին շրջանակային կոնվենցիայով Հայաստանից պարտավորությունների համաձայն այդ համայնքները միավորում են միմյանց հետ, որպեսզի չնվազի այդ համայնքների բնակության կառուցվածքային կազմը։ Այդ նույն պարտավորությունների շրջանակում միավորման ծրագրերում չեն ներառվել Արագածոտնի մարզի Շամիրամ, Արմավիրի մարզի Ֆերիկ, Արարատի մարզի Վերին Դվին, Կոտայքի մարզի Արզնի և Լորու մարզի Ֆիոլետովո համայնքները։ Տեղական ինքնակառավարման մասին Հայաստանության օրենքում լրացումներ և փոփոխություն կատարելու նպատակն է վերոնշյալ համայնքներում նշանակել համայնքի ավական ու ընտրություն, միավորվող համայնքների տեղական ինքնակառավարման մարմինների լիազորությունները դադարեցնելու և միավորված համայնքների տեղական ինքնակառավարման մարմինների լիազորությունների ստազման ժամկետների վերաբերյալ օրենքով տար իրավակարգավորումներ, ինչպես նաև կարգավորել նոր համայնքի ձևավորման պայմանավորված համայնքային սեփականություն համարվող գույքի փոխանցման հարցերը։ Նախագիծը բխում է կառավարության ծրագրի 1808/2021 թվականի որոշմամբ հաստատված և ազգային ժողովի 1402/2019 թվականի որոշմամբ հավանության արժանացած Հայաստանի Հանրության ծրագրի 2021-2026 թվականների 6-րդ կետից։ Այսպիսով Հայաստանի Հանրապետությունում այս գործընթացի ավարտից հետո կունենանք 77 համայնք և Երևանը, ընդհանուր առմամբ 78 համայնք, որոնցից 8-ը կլինեն ազգային փոքրամասնություններով բնակեցված, այդ 8-ից 2-ը կլինեն ազգային փոքրամասնություններով բնակեցված, բայց միավորված համայնքներ, 6-ը առանձին համայնքներ։ Եվ չզեկուցվող հարցերի մեջ թույլ տվեք այս մասին էլ խոսվել, հաշվի առնելով ժամկետային խնդիրները և նախագծի անհետաձգելի լինելը, չզեկուցվող հարցերի մեջ նաև կար, որ կառավարությունը կդիմի ազգային ժողովին, որպիսի հարցը ընդգրկվի արտահերտնից սեպտեմբերի 24-ին քննարկելու համար։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Սամասյան, հարգելի գործընկերներ, այս փաթեթը շատ կարևոր է ոչ միայն վարչատարածքային բարեփոխումների տրամաբանության մեջ, այլև ես ուզում եմ ընդգծել, որ կարևոր է նաև քաղաքական բարեփոխումների տրամաբանության մեջ, որովհետև բոլոր ըստ էության խոշորացված համայնքներում այլևս տեղի են ունենալու համամասնական ընտրակարգով ընտրություններ, որտեղ ըստ էության քաղաքապետի ընտրությունը զուգորդվում է ավագանու ընտրությունների հետ և ընտրությունները տեղի են ունենում կուսակցական ցուցակներով, և սա մեր կարևոր խոստումներից է եղել ժամանակին, և իհարկե համայնքների խոշորացումը նոր չի մեկնարկել, և պիտի արձանագրենք, որ 2018 թվականից մենք շատ կարևոր մի ուղեգից ենք որդեգրել, սուբվենցիոն համակարգերը դնելով ըստ էության տարածքային համաչափ զարգացման տրամաբանության հիմքում։ Ուզում եմ հիշեցնել, որ սուբվենցիոն ծրագրերը այն ծրագրերն են, երբ որ համայնքը կառավարության հետ համատեղ իրականացնում է կոնկրետ ծրագիր, այսինքն ֆինանսավորման մի մասը տարբեր ծրագրերով, տարբեր բաղադրիչներով, տարբեր բովանդակությունից կախված համայնքը և կառավարությունը տարբեր չափաբաժիններով ֆինանսավորում են, և ըստ էության պիտի այս համատեքստում ևս մեկ անգամ ուշադրություն հրավիրեմ այն փաստի վրա, որ մենք ունենք շատ հաջողված օրինակներ, երբ որ սուբվենցիոն ծրագրին մասնակցություն են ցուցաբերել նաև մասնավոր անձինք, բիզնես, բարեգործական նկատառումներով, և այս մեխանիզմի հետագա կատարելագործման ուղղությամբ նույնպես մենք պետք է աշխատենք, իհարկե մի փոքր ուղիղ չի առնչվում թեմայի հետ, բայց այնուամենայնիվ ես ուզում եմ ընդգծել, որ երբ որ համայնքը, կառավարությունը, բարերարը, բիզնեսը այսպես թե այնպես իրենց ծախսվելի գումարները մեկ տեղում են, մենք այդտեղ ստանում ենք սիներգիայի էֆեկտ, և մենք շատ կոնկրետ հաջողված օրինակներ ունենք, իսկ խոշորացված համայնքների պարագայում իհարկե սուբվենցիոն ծրագրերին մասնակցության հնարավորությունները էական օրեն աճում են,
եւ այստեղ պետք է արձանագրել, որ ոչ միայն մեծ, այլև փոքր բնակավայրերի պոտենցիալն է աճում, որովհետեւ փոքր բնակավայրերը ընդհանրապես սուբվենցիաների եւ այդ զարգացման ծրագրերին մասնակցելու հնարավորություններ չունեն եւ խոշորացման արդյունքում ստանում են այդ հնարավորությունը, իսկ ավելի խոշոր բնակավայրերի հնարավորությունները ընդլայնվում են։ Իհարկե, խոշորացման գործընթացը միշտ ամենատարբեր քննարկումների եւ քննադատությունների տեղիք է տվել եւ տարբեր քննարկումներ կան բնակավայրերի շահերի պաշտպանության տեսակետից, եւ այս շահերը առավել արդյունավետ պաշտպանելու համար են նաեւ, որ զուգահեռ ներմուծվել է համամասնական ընտրակարգ ընտրությունների, ինչը մեծացնում է քաղաքացիների քաղաքական եւ քաղաքացիական վերահսկողության հնարավորությունը տեղական ինքնակառավարման մարմինների նկատմամբ։ Ես ուզում եմ նաեւ հիշեցնել, որ մենք նախկինում այս գործընթացը ստեյության հետաձգված գործընթաց է, հետաձգվել է նախ COVID-ի, հետո պատերազմի հետևանքով։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք ժամանակին այսպիսի կարգավորում էինք մտցրել, որը ենթադրում էր, որ համայնքների պարագայում որոշակի մեխանիզմներ, որոնք տեղական հանրաքվեի հնարավորություն են թողնում, բայց այդ կարգավորումը վիճարկվեց սահմանադրական դատարանում եւ սահմանադրական դատարանի կողմից համարվեց հակասահմանադրական։ Հետեւաբար այս հարցը ամբողջությամբ այսօր պիտի արձանագրենք, որ քաղաքական որոշման տիրույթում է կառավարության եւ ազգային ժողովի։ Ես տեղյակ եմ, որ ազգային ժողովում նույնպես շատ մանրամասն քննարկումներ են տեղի ունեցել այս առումով, եւ ըստ էության մենք ձևավորել ենք այսպես շատ թե քիչ համաձայնեցված լուծում։ Իհարկե որևէ լուծում իդեալական համարել չի կարելի, որովհետեւ կա փնջային մոդել, կա շրջանային մոդել, եւ մեր ընկալումը եւ նկատառումն այն է եղել, որ մենք առավելագույնը անենք շրջանային մոդելը ներդնելու համար, բայց ամենտեղ չի, որ դա ստացվում է ամենատարբեր նկատառումով, սկսած աշխարհագրականից, շարունակած ժողովրդագրական, որովհետեւ շատ դեպքերում մենք ունենում ենք շատ մեծ բնակչությամբ համայնքներ, մյուս պարագայում այդքան էլ այդպես չի, եւ կոնկրետ սկզբունքը ունիվերսալ սկզբունք կիրառել չի ստացվում, բայց նաեւ պիտի արձանագրենք, որ այստեղ կան համայնքներ, որոնք նախկինում խոշորացվել են, հիմա նորից վերախոշորացվում է, եւ այս առումով դա տեղի ունենում հատկապես այն դեպքերում, երբ որ, այսպես ասած, փուլային ճանապարհով մենք գալիս հանգում ենք շրջանային մոդելի, իմաստն այն է, որ խորհրդային միության ժամանակների շրջանային շրջանը ամբողջությամբ դառնում է մեկ համայնք, մասնավորապես այս օրինակը ամբողջությամբ արդեն Լրումին է հասել Տավուշի մարզում, մենք այնտեղ կունենանք 4 համայնք, նախկին խորհրդային 4 շրջանների տրամաբանությամբ, մյուս տեղերում մենք շարժվում ենք, էլի տեղեր կան, որտեղ ըստ էության շատ մոտ ենք այս տրամաբանությանը, եւ շատ կարեւոր է արձանագրել եւ պարզել, որ այստեղ կան շահեր։ Պատկերացրեք, եթե մենք 30 համայնք միավորում ենք եւ դարձնում ենք մի համայնք, ես ինչ անշնակում, սա նշանակում է, որ այդքան համայնքի ղեկավար, աշխատակազմ եւ այլն մանավանդ այն պարագայում, երբ որ համայնքներում նաեւ որոշակի ավանդույթներ կան, ոչ բոլոր տեղերը, բայց ունենք համայնքներ, որտեղ որոշակի ավանդույթներ կան, եւ հասկանալիորեն փորձ պիտի արվի նաեւ այնտեղ, որտեղ հնարավոր է կրքեր բորբոքել, ես ուզում եմ մեր սիրելի հայրենակիցներին խնդրել, կոչ անել, որ չտրվեն այդ կարգի սենտիմենտներին, չգիտեմ, ամենատարբեր հիմնավորումներ են բերում, բա ոնց կլինի մեր համայնքը, մյուս համայնքը դարավոր ինչ-որ հարցեր կան լուծելու։ Քաղաքական որոշումը կայացված է, եւ մենք պետք է գնանք այս ճանապարհով, եւ վերջին տարիների մեր փորձը ցույց է տալիս, որ այո, խոշորացված համայնքները առավել արդյունավետ են,
եւ առավել մեծ կարողություններ են ձեռք բերում, այնպես որ մենք այս ճանապարհով պետք է գնանք առաջ։ Էլի ուզում եմ կրկնել, այլևս համադրական դատարանի որոշմամբ այս հարցը պիտի լուծվի բացառապես ազգային ժողով կառավարություն տիրույթում, այսինքն ըստ էության քաղաքական մեծամասնության քաղաքական պատասխանատվության դաշտում է եւ քաղաքական մեծամասնությունը որոշումը կայացրել է, որոշումը ընդունված է եւ այն պետք է իրագործվի։ Համեցեք, պարոն Պապիկ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես կուզենամ մի քանի շեշտադրում կատարել կապված համայնքների միավորման գործընթացի եւ դրա արդյունքների հետ, մասնավորապես միավորումների արդյունքում մենք մեծապես կհասնենք տարիներ շարունակ մեր կողմից բարձրաձայնված, հրճակված ապակենտրոնացման պրոցեսին։ Ավելի կմոտենանք դրան, որովհետև միավորման արդյունքում մեծանում է համայնքների տնտեսական պոտենցիալը, կարողությունները, նույն սուբվենցիայի հետ կապված մենք բազում խնդիրներ ենք ունենում փոքր համայնքների ծրագրերի մշակման պրոցեսում։ Մեծ համայնքներում եւ միավորված համայնքներում այդ խնդիրը ավելի պակաս է։ Բացի այդ, մասնագետների պակաս ունենք գրեթե բոլոր համայնքներում, սկսած անասնաբուժությունից ոչ միայն բարձր որակավորում ունեցող ֆինանսիստներ, հաշվապահներ, գյուղատնտեսներ եւ միավորված համայնքների պարագայում մենք կարողանում ենք համալրել այս հաստիքները ավելի բարձր աշխատավարձ ստացող մարդկանցով, ավելի լավ պոտենցիալ ունեցող մարդկանցով։ Բացի այդ, հաստիկների կրճատման արդյունքում մենք կարողանում ենք միավորված համայնքում համալրել հաստիկակազմը նոր հաստիկներով եւ դրա արդյունքում սկսած աղբահանությունից ինչեւ տարբեր ծառայություններ, որոնք նախկինում չեն եղել, մեկ պատուհանից օգտվելու հնարավորությամբ համայնքներին այլևս հասանելի են դառնում։ Սա նպաստելու է համայնքների համաչափ զարգացմանը եւ մի կարեւոր նկատառում եւս միավորված համայնքներում, ինչպես նշեցիք, տեղի են ունենալու համամասնական ընտրակարգով ընտրություններ եւ այստեղ բալանսավորվելու է նաեւ հաղթողների ու պարտվողների նախկինում գոյություն ունեցող խնդիրը, որովհետեւ նախկինում միայն կար մեկ հաղթող, իսկ հիմա բոլոր քաղաքական ուժերը, որոնք ներկայացված են լինելու ընտրության ժամանակ, իրենց ստացած ձայների համապատասխան ներկայացված են լինելու 5 տարի շարունակ համայնքի ավականիում։ Սրանով իրենց նախընտրական ծրագրերը իրագործելու հնարավորություն են ստանալու եւ իրենց տրված քվեին տեր են լինելու։ Սա շատ կարեւոր հանգամանք է եւ նպաստելու է նաեւ տեղերում կուսակցությունների զարգացմանը եւ հանրապետությունում կուսակցական համակարգի զարգացմանը։ Շնորհակալ եմ։ Պարզաբանելով, նախկինում ենթադրենք քաղաքապետի ընտրությունները առաջադրված էին 4 թեկնածու, ասենք, մի թեկնածուն հաղթում էր, մյուսները պարտվում էին եւ դադարեցնում իրենց գործունեությունը այդ առումով։ Հիմա ըստ էության տեղական խորհրդարաններ են ձևավորելու, եթե մեկը ստացել է մեծամասնություն, այդ մեծամասնության ներկայացուցիչը դառնալու է քաղաքապետ, մյուսները ավագանու անդամ, ովքեր Երևան քաղաքի, Գյումրի եւ Վանաձորի օրինակով, որը կարծում եմ ավելի համայնքների կառավարումը կդարձնի առավել ներկայացուցչական եւ այստեղ է որ փոքր համայնքների ներկայացուցիչները նաեւ ձայն բարձրացնելու հնարավորություն են ունենալու ոչ միայն որպես տեղական ինքնակառավարման մարմնի մեծամասնության, այլ նաեւ ընդդիմության ներկայացուցիչ եւ հետեւաբար այստեղ իրավիճակը բավականին բալանսավորված է լինելու։ Խնդրեմ, այլ համեցեք բանկերով։ Հարգելի պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ճիշտ շեշտադրումներ արվեց քաղաքական եւ ադմինիստրատիվ մասով, բայց ես ուզում եմ, որ մենք չթերագնահատենք այս գործընթացի տնտեսական բաղադրիչը, որովհետև այս գործողությունների արդյունքում մենք էապես կոնսոլիդացիա ենք անելու այն ռեսուրսները, որոնք կան արդեն խոշորացված համայնքներում, դրանով թույլ տալով, որպեսզի ներդրումներ կլանելու ունակությունը այս համայնքների մեծանա եւ դրանով տնտեսական կյանքը էապես ավելի կակտիվանա այս համայնքներում։ Կարծում եմ, որ այս գործընթացին պետք է անմիջապես հաջորդի այս խոշորացած համայնքների ռազմավարական պլանների կազմումը եւ այստեղ մենք մեր մեծ աջակցությունն ենք հայտնում ապագա նոր համայնքներին եւ
տարածքային կառավարման նախարարությանը, որպեսզի միավորված ուժերով կարողանանք ստեղծել այնպիսի ռազմավարական պլաններ, զարգացման պլաններ, որոնք թույլ կտան, որ այս համայնքների բնակիչները շատ արագ զգան խոշորացման դրական հետևանքները։ Շատ լավ, այլ համաձայն ուսումնասիրություն։ Շնորհակալություն։ Իհարկե դեր ազգային ժողովում ժամանակ ունենանք, մանրակրկիտ քննարկենք և իհարկե որոշակի օբյեկտիվ, սուբյեկտիվ դժգոհություններ կարող են լինել, բայց ուզում եմ մեկ հարցի մասին հիմա խոսել, երբեմն այսպիսի հարց են բարձրացնում, ասում են մեր համայնքն ինչի է փակում։ Նույնիսկ այսքան ուղիղ, ուզում եմ ասել, որևէ բնակավայր, որևէ համայնք ընդհանրապես չի փակում, մեկ, ընդամենը կառավարման մոդելն է փոխվում, երկրորդը մեր բոլոր այն համայնքների բնակիչները, բնակավայրերի բնակիչները, որոնք ենթադրենք տարվա մեջ 4 անգամ գնում էին իրենց գյուղապետարան ինչ-ինչ հարցերով, հիմա բոլոր 4 դեպքերում էլ նորից գնալու են իրենց վարչական ղեկավարի մոտ կամ իրենց գյուղապետարան, այսինքն բոլոր այն ծառայությունները, այն խնդիրները, տեղեկանք, հողի հարկ վճարել, գույքահար կամ այլ հարցեր, բոլորը նորից մնում է համայնքում, այսինքն մենք մեր բնակիչների համար լրացուցիչ դժվարություն չենք ստեղծում, որպեսզի նա անպայման պարտավորված լինի խոշորացված համայնքի կենտրոն գնալ ինչ-ինչ հարցեր կարգավորելու համար։ Շնորհակալություն։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, հարցը դրվում է քվեարկու համեցեք։ Պետ Պանասանյանը չնշեց, որ օրակարգի 35-րդ հարցով չզեկուցվողների մեջ մենք նախաձեռնել ենք ազգային ժողովի արտահերտնի նշեց։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 33-ը, աշխատանքային օրը տեղափոխելու մասին զեկուցող վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյան, խնդրեմ պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 33-րդ հարցով առաջարկում է 2021 թվականի սեպտեմբերի 20-ի աշխատանքային օրը տեղափոխել 21 թվականի սեպտեմբերի 25-ը շաբաթ օրը, աշխատանքային օրը տեղափոխելու մասին կառավարության որոշման նախագծի ընդունում պայմանավորված է Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակի առիթով քաղաքացիների հանգիստը կազմակերպելու անհրաժեշտությամբ։ Հ կառավարության սույն որոշման նախագծի ընդունում բխում է Հայաստանի Հանրապետության տոներ և հիշատակի օրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 19-րդ հոդվածից, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, այս հարցի համատեքստում մի նրբության վրա եմ ուզում մեր ուշադրությունը հրավիրել։ Իհարկե, այս տարի Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակն է և մեզ հայտնի հանգամանքների բերումով մեր տրամադրությունը տոնական համարել չի կարելի, բայց մենք որոշում ենք կայացրել, որ Հայաստանի Հանրապետության անկախության 30-րդ տարեդարձը պետք է պատշաճ ձևով նշվի և ուզում եմ ասել, որ սեպտեմբերի 21-ին Երևանի Հանրապետության հրապարակում տեղի ունենալու մասշտաբային և գունագեղ տոնակատարություն և այդ տոնակատարությունը իհարկե առաջին հերթին նվիրված է լինելու Հայաստանի անկախության, անվտանգության, ինքնիշխանության և Արցախի համար իրենց կյանքը զոհած մեր նահատակների հիշատակին։ Եվ այս փոփոխությունն էլ արված է նրա համար, որպեսզի Հայաստանի անկախության 30-ամյակի առիթով մենք փաստորեն ունենում ենք 4 անընդմեջ ոչ աշխատանքային օր, և այս որոշումը այսպիսի համատեքստ ունի և կարծում եմ, որ ճիշտ է նման որոշմամբ և նման տրամաբանությամբ առաջ շարժվելը։ Եթե դիտարկումներ չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 2-ը Կարեն Սարգսյանին Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզպետ նշանակելու մասին, զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, խնդրեմ պարոն Սանոսյան։ Մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 160-րդ հոդվածի 2-րդ մասով և տարածքային կառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվածի առաջին մասով Հայաստանի Հանրության կառավարության քննարկման է ներկայացվում Կարեն Սարգսյանին Գեղարքունիքի մարզպետ նշանակելու որոշումը, խնդրում եմ հաստատել։
Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, Կարեն Սարգսյանը մինչ նախորդ շաբաթ զբաղեցնում էր ջրային կոմիտեի նախագահի պաշտոնը և ներկա է դահլիճում, դուք նրան ճանաչում եք, պարոն Սարգսյան, ունեք որևէ բան ասելու, համեցեք։ Մեծ արգով պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, շնորհակալ եմ վստահության համար, իմ համար մեծ բարձր պատիվ է հայրենի մարսի ղեկավար նշանակվելը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Մեր թեկնածուները մեթոդական սխալ են գործում, միշտ ընտրվելուց առաջ արդեն շնորհակալություն են հայտնում վստահության համար, որ այդքան վստահ եք, պարոն Սարգսյան, ուրեմն պիտի ուզած-չուզած արդեն կողմ քվեարկենք։ Ըստ այդմ, ովքեր են կողմ Կարեն Սարգսյանին Գեղարքունիքի մարզպետ նշանակելու, դեմ չկա, որոշումն ընդունված է, շնորհավորում եմ պարոն Սարգսյան, հաջողություններ ենք մաղթում։ Հարգելի գործընկերներ, մեր օրակարգը սպառված է, նիստ ավարտված, շնորհակալություն։